Բայց ես ելն էր։ Տիրոջ շնորհքով կուզեմ մի շարք սերտողությունները սկսել, խորհրդացություններ անել Պողոս Առաքյալի առաջին թուղթեն ուղված Թեսաղոնիկեցիներուն։ Այս թուղթը ես շատ կսիրեմ եւ մանավանդ առաջին գլուխը, եւ այսօր կուզեմ առաջին գլուխի մի քանի համարներուն վրա կենտրոնանամ։ Պողոս Առաքյալը սովորաբար իր նամակները կսկսի ողջույնով, եւ այդ ողջույնի խոսքի մեջ շատ հիմնական կարևոր բաներ կսե։ Այդ ողջույնի խոսքին մեջ կամփոփե իր զգացումը այդ եկեղեցիի մասին, եւ հետաքրական է, որ Պողոս Առաքյալ այսպես կուղղե Թեսաղոնիկեի եկեղեցուն։ Իրենց կսե, որ առաջին գլուխ, առաջին 2-3 համարները կգոհանամ Աստուծմե ամեն ատեն ձեր ամենուն համար, ձեզ հիշելով մեր աղոթքներուն մեջ, անթաթար հիշելով ձեր հավատքին գործը ու սիրո աշխատությունը, եւ Տեր մեր եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսին հույսին համբերությունը Աստուծո ու մեր հորը արչև։ Վստահ եմ, որ նկատեցիք, Պողոս Առաքյալը այս ողջույնին մեջ գհիշե 3 բառեր, որ կրնամ ասել, որ այս 3 բառերը հաճախ Պողոսին թուղթին մեջ միասին կուգան, եւ Պողոս Առաքյալը շատ կարեւորություն կտա այս, կուզեմ ասել, որ այս ճիշտ երյակի նման է, երեքվորյակի նման է, որ Պողոս Առաքյալ հաճախ կգործած է հոս կորինթացիներուն մեջ, կողոսացիներուն մեջ, հավատք, հույս եւ սեր։ Հետաքրական է, որ Պողոս Առաքյալ այս 3 բառերը նույն ձևով կգործած է իր նամակին վերջավորության մեջ, եւ Պողոս Առաքյալ սկիզբը գսե, որ մենք կհիշենք, թե ձեր հավատքը, հույսը եւ սերը ինչքան զորավոր է, բայց հետաքրքրական է, որ Պողոս Առաքյալ ինչպես կհիշե իրենց հավատքը, սերը եւ հույսը ավելի մանրամասորեն եւ ավելի ուրիշ հատկություններ հիշելով։ Պողոս Առաքյալ գսե, որ մենք կհիշենք ձեր հավատքին գործը, եւ կշարունակե, կհիշենք ձեր սիրո աշխատությունը, եւ ապա գսե, թե մենք կհիշենք Հիսուս Քրիստոսին հույսին համբերությունը։ Կուզեմ կենտրոնանալ, քիչ մի ուշադրություն դարձնել այս բարդություններուն վրա։ Կսե, հավատքի գործ, սիրո աշխատանք, հույսի համբերություն։ Ձերիներ, Պողոս Առաքյալը շատ հստակ կերպով ուրիշ տեղեր կխոսի, եւ հոս հստակորեն մեզի կհիշեցնե, որ հավատքը միայն մի շարք համոզումներ չէ, հավատքը միայն ճիշտ եւ շիտակ հավատքի նախադասություններ չէ, որ պիտի ընդունենք Հիսուսի մասին, Աստուծո մասին, Սուրբ Օգու մասին, եկեղեցու մասին։ Պողոս Առաքյալ հստակորեն գսե, որ ձեր հավատքը գործ ունեցած է, ձեր հավատքը արդյունք ունեցած է, ինչ որ կհավատաք, իր ազդեցությունը, իր պատուղը ունեցած է ձեր կյանքի մեջ, եւ քիչ համարներ վերջը կբացատրե, թե ինչպես ավետարանի խոսքը լսել այսօր կյանքը փոխված է, եւ ասում նոր մարդիկ եղած են, ուրեմն հավատքը գործ ունի, պատուղ ունի, արդյունք ունի, եւ Պողոս Առաքյալ կտեսնե Թեսաղոնիկեցիներու մեջ։ Նաեւ Պողոս Առաքյալ կշարունակե նույն մոտեցումը եւ կսե, որ սերը աշխատանք ունի։ Պողոս Սուրբ Գրքի մեջ շատ հստակ է, որ սերը միայն զգացում չէ, սերը գործ է, սերը աշխատանք է, եւ Պողոս Առաքյալ գսե, որ մենք ձեր սիրո աշխատանքի արդյունքը կտեսնենք։ Աստուծո հանդեպ ունեցած սերը եւ մարդոց հանդեպ ունեցած սերը պատճառ դարձած է, որ դուք աշխատեք, դուք գործեք, դուք ավետարանչություն ունեք, դուք մարդոց կարիքները հոգակ։ Եվ ապա Պողոս Առաքյալ կշարունակե եւ կսե, որ կհիշենք մեր տես Տեր Հիսուս Քրիստոսին հույսին համբերությունը։ Հետաքրական է, երբ որ հույսի մասին կխոսի, մենք շատ ժամանակ կսենք, որ կհուսանք, հույս ունենանք, բայց կարևոր է մեր հույսի հիմքը Հիսուս Քրիստոս է, իր խոստումներն է եւ իր հավատարմություններն է։ Ամեն հույս Աստվածաշնչային հույս չէ, այն հույսը, որ հիմնված է Հիսուս Քրիստոսի վրա,
անոր ճշմարտության վրա, անոր խոստումներուն վրա եւ այն անոր հավատարմության վրա, այդ է Սուրբ գրային հույսը, եւ Պողոս առաքյալքս է, որ այդ տեսակ հույսը համբերող է, այդ տեսակ հույսը մեր մեջ համբերության պտուղ կբերես։ Երիներ, ոչ թե համբերությամբ կսպասենք, որ Աստված իր խոստումները իրականացնի, բայց համբերությամբ մեր հավատքի գործը կշարունակենք, համբերությամբ մեր սիրո աշխատանքը կշարունակենք, եւ շուտ չենք ծանրանալ, շուտ չենք հոգնիր, այլ կդիմանանք, կհարատևենք։ Մի խոսքով, սիրելիներ, Պողոս առաքյալ գհիշե թեսաղոնիկեցիներուն հավատքին գործը, սիրո աշխատանքը եւ հույսին համբերությունը։ Մեր շուրջը եղող մարդիկ մեր մասին մտածելիս մեզ ինչով կհիշե։ Ոչ թե իրենց ասածը հիմքն է, ոչ թե մենք իրենց գերի ենք եւ ինչ որ իրենք ասեն ճշմարտություն է, բայց կարեւոր է, որ մեր հավատքը ինչպես կվկայվի, մեր հավատքը ինչպես կարտահայտվի։ Եւ կուզեմ քաջալերել Պողոս առաքյալը, հոս անոնց կգնահատե թեսաղոնիկեցիներուն իրենց հավատքին գործին, սիրո աշխատության եւ հույսին համբերության համար, ես ու դու ինչպես կհիշվենք։ Արդյոք եթե Պողոս առաքյալ այսօր ներկայանար, պիտի ասեր, որ UACC, այսինչ քաղաքի քրիստոնյաներ, ձեզի հիշելով Աստուծո փառք կտամ ձեր հավատքին գործին համար, սիրո աշխատության համար եւ հույսին համբերության համար։ Թող Տերը ավելի աճեցնե այս արդյունքները մեր կյանքին մեջ եւ իր անունը փառավորվի մեր առօրյա կյանքին միջոցով։ Ամեն։